bitch. Sa baranci noro yareva na merna ma vobshem after women et men pose porelu. Etum porum pertsana menes noron dilkho lerva tsalle mas men khis dilkho las no bas pe of pori of vaile. Sa baranci noro na achkam psakuma phogatali vor motik tegen gni. Ես նորոն պարկերի տակ ճռումա չգիտի ինչ անի փոխտպելու մեքենան ծախումա։ Ես աբարանցի նորոյի տղեն պսակվումա փողը քիչ ալնում մենակովա գնում մեղրամիս։ Աբարանցի նորոն լսումա որ Ղարաբաղ կռիվա զանգումա քաղմաս։ Սաբարանցի նորոն թորան ատամատիկին բերում քերունա դնում սեղանին որ քերուն քաշի։ Սաբարանցի նորոյի 6 սատ գումա քուրակին վերջում տանումա մանկատուն։